Tuberculozi vagh haytnaberman, bujman yev kankhargelman napatakov tirakhayin khmberum ais tari screening-ayin hetazotutyunner en irakanatsvel. Nergravats en yeghel naev hokhekan aroghchutyan kentronneri yev kreakatarogakan himnarknerum gtnvogh anzink. Parogjapavtchan nakharchan yev mer գործընկեր հիմնադրամների գլոբալ հիմնադրամի ֆինանսավորման կարողացանք շուրջ 2500 շահառուի այդպիսի թիրախային խմբերից սկրինինգային հետազոտություններ անել։ Ակտիվ տուբերկուլոզ հայտնաբերվել է 4 պացիենտի մոտ, դրանց մեջ եղել են շրջապատի համար վարակիչ դեպքեր։ Հայտնաբերվել են նաև այլ թոքային պաթոլոգիաներ, սկսած սովորական թոքաբորբից մինչև ուռուցքներ։ Մեր երկրում տուբերկուլոզի և բուժումը, և հետազոտումը, և կասկածվողների հետազոտությունը ամբողջությամբ պետպատվեր շրջանակում է։ Հայաստանը տուբերկուլոզի հիվանդացությամբ համարվում է ոչ բարձր ռիսկի խմբի երկիր։ Հանրապետությունում տուբերկուլոզի բուժում է ստանում 320 քաղաքացի, նախորդ տարի 420-ն է եղել։ Շուրջ 4%-ով հետազոտված շահառուների մեջ ավելացել հայտնաբերված պացիենտների թիվը, որը խոսում է ոչ թե հիվանդացության աճի մասին, այլ հետազոտությունների արդյունավետության մասին։ Ստացիոնար բուժումը ավարտվում է, երբ պացիենտը շրջապատի համար դադարում է վարակիչ լինել, վերադառնում բնականոն կյանքի չմոռանալով ընդունել անհրաժեշտ դեղորայքը։ Տուբերկուլոզը բուժելի հիվանդություն է։ Հզգային տուբերկուլոզի դեպքում պացիենտը 6 ամիս է ընդունում դեղորայքը, կախված հիվանդության բարդությունից դեղորայքակայուն դեպքեր ավել տևական բուժման կարիք ունեն մինչև 12 ամիս եւ ավել։ Թոքաբանության ազգային կենտրոնում զուգահեռ վերազինման գործընթաց է իրականացվում։ Ընդգծում ենք մեր թվային ռենգեն ախտորոշման նոր սենյակում, որը նորենք բացել, վերանորոգվել է, վերազինվել է եւ նոր թվային բազմաֆունկցիոնալ ռենգենով, որը նաեւ ունի շերտավոր նկարներ անելու հնարավորություն։ Սքրինինգային հետազոտություններն էլ հիմա իրականացվում են այս սարքավորման միջոցով։ Տալիս է բավականին բարձր որակի նկարներ։ Սարքը փոքր է, թեթև է, նա մի ճամպրուկի մեջ է տեղավորվում եւ շատ հեշտ է տեղափոխությունը նախքին ֆլուորոգրաֆիկ ապարատի, որը ամբողջ մի մեքենայի վրա է տեղադրված։ Սարքը արհեստական բանականության միջոցով առանձնացնում է տուբերկուլոզով ախտահարվածների ցանկը։ Ունի ուրեմն շատ ցածր ճառագայթման դոզը, այսինքն մոտավորապես 1.5 մետր հեռավորության վրա դա պրակտիկորեն 0-ի է հավասար, որը շատ կարևոր է հետազոտություններ իրականացնողների համար, այսինքն բժիշկների, բուժաշխատողների, այսինքն ռենգեն լաբորանտների եւ հետազոտվող պացիենտների համար ունի բավականին ցածր ճառագայթման դոզա, որի պատճառով նույնիսկ սարքը կարող է օգտագործվել մանկական պրակտիկայում կամ հողիների մոտ, ենթադրեմ։ Պետությունը տուբերկուլոզի բուժման ֆինանսական բեռն իր վրա է վերցնում, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այնպես էլ արտասահմանցիների համար, աշխատանքային միգրանտ, ուսանող եւ այլն, հնարավորություն տալով կանխելու հիվանդության տարածումը եւ ծանր ընթացքը։ Նարեվոսկանյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։